Արամ Ասատրյանը որովհետև կենդանի է։ Չի մահացել։ Տիգրան, ում բաժին հասավ Արամ Ասատրյանի ժառանգությունը։ Ձեր ընտանիքի մեծագույն դրամաներից մեկը նաև քո եղբոր մահն էր, իրականում դա սպանություն էր, մահ էր, ինչի հետ էր կապված այդ վաղաժամ տրագեդիան։ Իմ երջանքահիշատակ եղբայրը Սեթրակը մենք զույգ էինք։ Ձախ կողմը թիկունքիս անբնական մի հատ ցավ զգացի մեր։ Ցավից 20 րոպե հետո լուրը ստացանք, որ թույնել են, սպանել են, ասեց իմ տղուն խփել են, թե դեպք է եղել։ Արամ Ասատրյանը մտավախության առիթ ուներ, որ կարող էին որդուն սպանել։ Ես հիշում եմ այն ժամանակ, թեև փոքր էի, բայց մեծ աղմուկ էր, որ Արամ Ասատրյանը ներգրաված է, զբաղված է գրին քարտեր սարքելու եւ վիզաներ ապահովելու հարցն է։ Դա բամբասանքներ է եւ հանձինս ես օրինակ գրին քարտ չունեմ։ Կոչել երեխեքս, որ անողն է երևի ինձ կամ երեխեքիս կոչել ունեն, այն տեսփան չկա։ Արդեն ներկա պահին ինքը ունի 4 հատ Արամ Ասատրյան թոռ, որից ամենամեծ Արամը ես եմ։ Նա միշտ գալիս էր ինձ առավոտները վերցնում էր տատիկի հետ միասին, գնում ենք ծով։ Դու այսպես թե այնպես ամենաթանկ վարձատրվող արտիստներից մեկն ես Լոս Անջելեսում ու մի բան էլ հիմա թանկացրել ես նաև գները։ Գումարը շատ նորմալ է մեր ջան։ Ասեմ դուք կենացն եք, որ պատերազմ հաղթած ազգ եք։ Այդ միտքը մոտավորապես պատկերացրեք, ասեմ, որ ձեր արածը 600 տարիների պատմությունը հետ է բերել։ Ինչ որ երգել են կիսատ, դեռ առավել երգենք, այդ սաղ շնորհիվ ձեզ է։ Լավագույն մաղթանքներս ու ողջույններս Օհանային։ Ուզում եմ այցելել իմ ծնողների շիրիմին, որ չեմ եղել, ես առ այսօր չեմ եղել։ Հաղորդման հովանավորներ Lions Partner Insurance, Venus Gifts խանութ սրահ, MX Motor Lounge and Leasing։ The story you're about to hear is true. Տետատետի այսօրվա հյուրը մի արտիստ է, ով ապահովում է YouTube-ում ամենաշատ դիտումները իր տեսահոլովակներով։ Նրա կյանքը հանրային ուշադրության կենտրոնում էր միայն այն պարզ պատճառով, որ նա հայկական բեմի ամենահայտնի արտիստներից մեկի որդին է։ Նա հայկական բեմի լեգենդի Արամ Ասատրյանի որդին է, ով հայտնի է ձեզ Տիգրան Ասատրյան բեմական անունով։ Ողջույն Տիգրան, շնորհակալություն այսօր իմ զրույցի առաջարկը ընդունելու համար։ Այսօր հնչելու են հարցեր, որոնք գուցե անսպասելի լինեն քեզ համար, բայց մեր հաղորդման ֆորմատը դա է եւ շնորհակալ եմ, որ դա գիտակցելով ընդունել ես իմ զրույցի առաջարկը։ Ասում ես իմ կողքով հետը չես խոսում, Իջնով քեզ սիրելիս ոչինչ չես ասում։ Ճամփաներում ես կան, ուտանով ես լան, յանից կեզ մահա։ Ես շրջվեցի մեինց կանչեցերին ես աղցի, ես խոսել եմ լավ իմացիր, հավեր ժամաչիր։ Անունդ վախով եմ տալիս, որ հանկարծ շուրթերը շայրվի, որ հանկարծ շմատնեմ ես ինձ, Ողջույն մեր ջան, սիրով, առաջարկը շատ հոգեհարազատ, քո կողմից արդեն, որովհետև ցանկացած
երկ կամ նորություն կապված իմ անձի հետ դու միշտ փորձում ես լուսաբանել, իսկ այսօր, ինչպես դու ասացիր, ֆորմատը բոլորովին տարբեր, խոստովանում եմ, որ ամեն ինչը շատ անկեղծ է լինելու եւ ամենակարևորը ես ուզում եմ ասել մեր հեռուստադիտողներին, որ ոչ մի հարց ես նախապես չգիտեմ։ Պատասխանելու եմ շատ անմիջական։ Նախապես չգիտես, որովհետև մենք էլ չենք համաձայնում հարցերը նախապես տալ նաև, բացի նրանից, որ դու երևի չէիր էլ ցանկանա։ Տիգրան, քո մանկությունը անցել է իմ կարծիքով, քո պատանեկությունը նաև շատ համեմատաբար անհոգ, որովհետև չկային ֆինանսական խնդիրներ։ Հորը Տարամ Ասատրյանի մանկությունը անցել է գիշերօթիկ դպրոցում ու շատ դաժան ֆինանսական առումով, շատ սահմանափակ հնարավորություններով։ Այ ինչ է նա պատմել ձեզ իր մանկությունից։ Մանկությունից Մահեր ջան, իմ հիշողություն ինչքան որ հիշում եմ, եթե առիթ եղել է պատմելա, մի 2-3 անգամ միշտ նաև օրինակը բերել է մեզ, որ թե ինչ ճանապարհով անցե, ինչ դժվարությունների մեջով անցել։ Նրանք եղել են 7 երեխա, 5 եղբայր, 2 քույր, եւ հայրս պատմում էր հենց իր մանկությունից, ինչպես նշեցիր, այն ժամանակները չկար շատ հնարավորություն մարդկանց, սովորական բոլորի նման ապրել են շատ միջին պայմաններում, անգամ պահ ա եղել, որ կարող եմ ասել շատ դժվար պայմաններում։ Հայրս պատմում էր, որ ասում է մենք ունենք կովեր, այն ժամանակ տանը Էջմիածնում մենք իմ մանկությունը անցել է Էջմիածնում, Էջմիածին քաղաքում, նաև իմ ծնողները ծնվել են Սուրբ Էջմիածնում։ Պատմում ասում է ունենք կով, դե բնականաբար ապրում էին միջոցները շատ հնարավորությունները չի եղել, կաթ մածուն վաճառելով, փոքր է եղել, ինքը տան երեխաներից փոքրն է եղել։ Պատմում ասում է կաթը տանում էի փողոց, իմ համար երգելով, ամեն փողոցները անցնելուց կամ ծանոթներ, մի խոսքով վերջում գումարը բերում էի, ասում է տալիս էի տատիկիդ, եւ սիրում էի, ասում է, ավելի շատ ես ընտրել էի հենց այդ եւ փոքր էի եւ նաեւ որ ինձ հնարավորություն ընձեռնվեր, որ ես երգեի, որովհետեւ ասում եմ մանկուց սիրում էի երգել։ Դա ապրուստի ինչ որ միջոց է եղել նաեւ գումար վաստակելու եւ պատմում էր, ասում էր փողոցում դե ամեն դպրոցներից հետո լինում էին ճամբարային տենց զվարճալի խաղեր, ես ասում եմ փորձում էի, եթե մեր փողոցներում չէր, իմանում էի Էջմիածնում որտեղ կար, փորձում էի գնայի մասնակցեի, երգեի, շատ հեռատես է եղել եւ իր ապագան կարծում եմ ինքը տեսել է։ Տիգրան, հայրդ ավելի անհոգ է դարձրել ձեր մանկությունը, պատանեկությունը, հիմա դու առավել ապահոված ես դարձնում քո որդիների կյանքը ու այդպես սերնդափոխությունը տեղի է ունենում։ Բայց հաճախ եք հիշում կամ պատկերացնում այն դժվարությունները, ինչի միջով այն ժամանակ Էջմիածնում անցել են ավագ սերունդը։ Հիմա այստեղ Լոս Անջելեսում, այս բարեկեցիկ պայմաններում, այս ճոխ առանձնատնում, որտեղ դու ապրում ես, բարձր հոնորարներով, որը որ երգում ես, հեշտ է հետ գնալ Էջմիածին։ Մհեր ջան, ես միշտ իմ ուղեղում բնականաբար իմ ներքինը միշտ խոսում է ինձ հետ, ձայնը, ես ասեմ փորձեմ այս ձևով ձևակերպել, մենք այստեղ ենք տուրիստ։ Հայաստան գնալուց մենք գնալու ենք մեր հողու ջուրը, մեր ծննդավայրը։ Ոչ թե Հայաստան ենք գնալու տուրիստ, այլ մենք այստեղ ենք տուրիստ, ժամանակավոր։ Հիմա պայմանները թե ինչպես ստեղծվեց, որ մենք տեղափոխվեցինք ապրելու Միացյալ Նահանգներ, այս տարի արդեն լրացավ 21 տարի, որ ես գտնվում եմ Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, բայց ասեմ նաև մի բան, որ շատերի համար անգամ կարծում եմ տեղյակ չեն, ես անգամ շատ կարոտով ուզում եմ այցելել իմ ծնողների շիրիմին, Գիտեմ, որ երբեք չես եղել։ Չեմ եղել, ես առ այսօր չեմ եղել,
բայց Աստծո կամքով մյուս տարի անպայման ես կլինեմ, կայցելեմ նրանց շիրիմներին, որովհետև ամեն օր խոսում եմ ես երկուսի հետ էլ։ Արթնանալուց, որևիցե մի քայլ անելուց կամ մի աշխատանք անելուց ես միշտ խոսում եմ նրանց հետ։ Արամ Ասատրյանը որովհետև կենթանի է, չի մահացել։ Արամ, դու ինչքանով որ ես տեղյակ եմ, պապիդ ամենասիրելի թոռն ես, նախ նրա ամենաառաջին տղա թոռն ես, երկրորդ հերթին շարունակում ես նրա անունը, Արամ Ասատրյան։ Այն ինչ հիշողություններ ունես կապված քեզ համար սովորական պապիդ, մեզ համար հայկական բեմի ամենամեծ արտիստներից մեկին։ Նախ ասեմ, որ ճիշտ ես, Մերը ջան, ամենամեծ տղա թոռն եմ։ Սիրված թոռը չեմ անում, չեմ կարող ասեմ, եթե ամենասիրված թոռն եմ, թե չէ, ինձ թվում է բոլոր իր Արամ պապին բոլոր իր թոռնիկներին էլ կարելի ասել հավասար սիրում էր, շատ սիրում էր։ Բայց առիթից օգտվելով ասեմ, որ այո, համ ամենամեծ տղա թոռն եմ, նաև ամենամեծ Արամ թոռն եմ, որովհետև արդեն ներկա պահին ինքը ունի 4 հատ Արամ Ասատրյան թոռ, որից ամենամեծ Արամը ես եմ, ճիշտ է։ Հիշողություններ պապիկի հետ հենց կապված են էլի թոռնիկների հետ։ Ես հիշում եմ, որ ամեն շաբաթ օրը գալիս էր պապին մեզ վերցնում էր թոռնիկներին եւ տանում էր միտեղ հաց ուտելու։ Ընդհանրապես տեղը փոխել, հաց ուտելու տեղը չէր սիրում փոխել, այդ մի հատ տեղ կար, որ թոռնիկները շատ էին սիրում։ Հետ գնում ես երբևէ այդ վայր, այդ ռեստորան, որտեղ որ պապը ձեզ տանում էր։ Գիտես ինչ, Մերը ջան, ճիշտն ասեմ, եղել են մի քանի անգամ, որ գնացել եմ այդտեղ, բայց նույնը չի, առանց ասենք պապիկի նույնը չի։ Չես կարողանում նույն ձևի ոնց որ վայելես այդ տեղը, ոնց որ առաջ ես վայելել լրիվ ուրիշ մտքով, լրիվ ուրիշ հուշով էլի։ Բոլորին հետաքրքրում է նաև ժառանգությունը, որովհետև ի վերջո Արամ Ասատրյանը ամենաբարձր վարձատրվող արտիստներից մեկն էր ու ըստ լեգենդների նա միլիոնների կարողություն ուներ։ Այ բոլորին հետաքրքիր է ինչ ժառանգություն է ստացել սիրելի Արամ Ասատրյան թոռը պապիկից։ Կարելի ասել ամենամեծ հարստությունն է ստացել հենց իր անուն ազգանունը, որը որ այսօր շատ տեղեր ինձի օգնել է, ինչ որ ճիշտն է, բայց ես նաև դրա հետ մեկտեղ փորձել եմ ինքս ինձնով սիրել տամ ինձի, ոչ թե միայն իմ անունով, եւ կարծում եմ այդ ստացվել է իմ մոտ, բայց շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, շատ երջանիկ եմ, շատ հարուստ եմ հոգով, սրտով, որ ունեցել եմ Արամ Ասատրյանի պես պապիկ եւ առավել եւս որ կրում եմ իր անունը եւ ես էլ իմ չափով փորձում եմ ինչքան կարամ լավ պահեմ, բարձր պահեմ այդ անունը, պահեմ այնպես ինչպես ինքն է պահել, ինչպես ինքն է եղել բարի, մարդամոտ, անմիջական, փորձում եմ նույն ձևել ես լինեմ։ Արամ Ասատրյանը իր ձայնում ուներ էներգետիկա եւ դա ակնհայտ է անգամ իմ նման ոչ պրոֆեսիոնալի համար երաժշտական առումով թեև նրա ձայնային հնարավորությունները անսահման չէին եւ դրանք ոչ այնքան լայն կտավի ձայներ անգամ այսօր ես տեղեկացա որ քո ձայնը ավելի հզոր է եղել քան հորդ ձայնը բայց այնուամենայնիվ Արամ Ասատրյանի ձայնում կար անբացատրելի մի բան որը մարդկանց ստիպում էր նրան պաշտել որը մարդկանց ստիպում էր անընդհատ հետևելու նրա գործունեությանը ըստ քեզ ինչով է պայմանավորված այդ ֆենոմենը որն էր Արամ Ասատրյանի խարիզման Կարծում եմ Ասատրյանի ամենամեծ գրավականը եւ մարդկայինը, որ ես տեսնում եմ, եւ նրա ձայնի մեջ, ինչպես մի օր մեզ հյուրընկալել էր Հայաստանում լեգենդար երգիչ Հարութ Փամբուկչյանը, մեր օջախում էր, նա մի նախադասություն ասեց Արամ Ասատրյանի ձայնի մեջ մի հատ մեղր կա, մի հատ հոգի կա, որ անգամ ամենաթանկ նկարը կարող ես նկարագրել կամ գնահատել, բայց Արամի ձայնը անգին է։ Դրա հետ մեկտեղ նաև Արամ Ասատրյանի մեջ կար մի բնական, բնածին մի հոգու մեջ դրված բարություն, որը որ կարող էր դիմացինի նեղությունը, դժվարությունը վերցնել իր վրա։
օգտակար լինել դիմացինին։ Փոքրի հետ փոքր լինել, մեծի հետ մեծ։ Եթե բեմում լիներ անգամ երգելուց, որ տեսներ ամենավերջի աթոռին նստած մի փոքրիկ կամ մայր, փորձում էր որ նրան էլ հասանելի դառնար։ Տիգրան, ում բաժին հասավ Արամ Ասատրյանի ժառանգությունը։ Ի վերջո մահից հետո բոլորը նաև քննարկում էին, թե ում է բաժին հասնելու նրա կարողությունը որդիներից ում, նաև դստերը, այ ժառանգության մասին ինչ կասես։ Արամ Ասատրյանի ժառանգությունը ինքը միշտ ասում էր, որ իմ ժառանգությունը ես թողում եմ ձեզ, իմ սերն է, իմ երգն է եւ իմ անունն է։ Իսկ մնացածը ասում էր ես կտակում եմ դեպի երկինք, որովհետեւ այն մյուս աշխարհում էլ կյանք կա։ Բայց նորից ուզում եմ ասել, որ Արամ Ասատրյանը չի մահացել կա։ Լավ, երաժշտական ժառանգությունը ում մնաց։ Ի վերջո երգերը ունեն հեղինակային իրավունք։ Այսօր մահացած արտիստները, որքան էլ որ վայրի չեն չի հիմա, շարունակում են շրջագայել։ Այսօր մենք տեսնում ենք Թուփակի, Ուիթնի Հյուսթոնի կամ Ջեքսոնի հոլոգրաֆիկ պատկերները, որոնք Վեգասում համերգ են տալիս եւ հասույթը նրանց ժառանգներին է փոխանցվում։ Հիմա այդ հնարավորությունները կա նաեւ Արամ Ասատրյանի հոլոգրաֆիան ունենալու ու նրան կրկին բեմ վերադարձնելու։ Ես վստահ եմ, որ այդ տոմսերը մի քանի օրում կսպառվեն նրան տեսնելու համար բեմին։ Ու այդ առումով ումն են երաժշտական նրա թողած երգերի հեղինակային իրավունքները։ Հեղինակային իրավունքները զբաղվում եմ ես, Արամ Ասատրյանի հետ կապված, իսկ այդ հոլոգրամի հետ կապված այդ վիճակը դա ես աշխատում եմ, որովհետև 2023 թվականին կլրանա Արամ Ասատրյանի եւս հոբելյանական կլոր ամյակ, կլինի նա 70 տարեկան, մի փոքր գաղտնիք ասեմ, որովհետև կան երգեր եւ Արամ Ասատրյանի ձայնով կատարված, որ դեռ մինչ այսօր չի հնչել։ Կարծում ես, որ դու ժառանգել ես այդ խարիզման Արամ Ասատրյանից։ Ես բնականաբար փորձում եմ անել այն, ինչ որ ինքն էր անցնում, ինչ ճանապարհով, որովհետև ես նրա կողքը լինելով տեսել եմ, թե ժողովրդին որ պահերն են ավելի գրավական կամ դուրեկան կամ սիրելի, փորձում եմ քայլել նրա ճանապարհով։ Նրա ճանապարհով քայլել իհարկե կարող ես, հատկապես որ ինքտեսականատես եղել, ավելի հեշտ տակ կտրվի քեզ, բայց այդ անբացատրելի էներգետիկան, որ ուներ Ասատրյանը, որ ուներ հայկական բեմի առանց խուսափելու այդ արտահայտությունից լեգենդը, արդյոք քեզ փոխանցվել է դա։ Կարծում եմ որոշ չափ փոխանցվել է, բայց ընթացքում կամ ցույց կտա ապագան կամ ավելի շատ իմ հանդիսատեսը կգնահատի, քանի որ ես իրավունք չունեմ ինձ գնահատեմ։ Եվ վերջապես գնահատական տվողը կամ ծափահարողը մեր սիրելի հանդիսատեսն ու իմ ժողովուրդն է։ Ինչպես նաև Արամ Ասատրյանին, երբ որ առիթ եղավ խոսելու մեկ անգամ, մենք միշտ խոսում ենք, ուզում ենք ամենալավը բնականաբար տեսնել մեր ծնողին։ Իմ համար Արամ Ասատրյան հասկացողությունը դա պաշտամունք է։ Եվ մի օր ինձ ոչ թե միայն ինձ, մեզ երեխաներին ասեց, եթե դուք ձգտում եք ամենաբարձրը տիտղոսով կամ մեդալով կամ ինչ-որ գովասանագրով, ասեց դա ինձ համար երջանկություն չի։ Ես արդեն ստացել եմ ամենամեծ տիտղոսը, ժողովրդի սերը։ Եվ դրա մեջ կար նաև իր բարությունը եւ իր աշխատասիրությունը եւ ամենակարևորը, որ այսօր շատ-շատերի մոտ բացակայում է կամեցողությունը դիմացինին, բարությունը։ Ես վստահ կարող եմ ասել, եթե կամենաս դիմացինիդ, կրկնակի եռակի Աստված քեզ կտա։ Ես դա այդ մասը նրանից ժառանգել եմ, այդ դա կարող եմ ասել։ Իսկ ձայնային ինչ որ հնարավորությունը ինչքան էլ չգիտեմ ինձ փոխանցվել Արամ Ասատրյանից, մեկ է, որ բեմն էլ ես բարձրանամ, ամենաբարձր բեմերից էլ ես երգեմ, ես նրա ընդամենը մի կաթիլն եմ։ Երբ փորփրում ենք Արամ Ասատրյանի արխիվը, իսկ հարցազրույցներ կամ մամուլի ասուլիսներ այնքան էլ շատ չկան,
բայց ամեն դեպքում անգամ այդ քիչ եղածի պարագայում այդ էներգետիկան հասկանում ես։ Ես գտել եմ մի քանի հետաքրքիր նյուանսներ, մի քանի հետաքրքիր վիդեոներ, որոնք հիմա նաև այսօր հաղորդման մեջ եմ ցույց տալու։ Նախ մի մամուլի ասուլիսի ընթացքում Արամ Ասատրյանը անդրադառնում է իր անձի հետ կապված ամենամեծ սկանդալին, դա գրին քարտեր սարքելու եւ վիզաներ ապահովելու հարցն է։ Ես հիշում եմ այն ժամանակ թեև փոքր էի, բայց մեծ աղմուկ էր, որ Արամ Ասատրյանը ներգրաված է, զբաղված է նման հարցերով, որը պարոն Ասատրյանը հերքում է հարցազրույցում մամուլի ասուլիսում։ Դա բամբասանքներ է եւ հանձինս ես օրինակ գրին քարտ չունեմ, ոչ էլ երեխեքս, որ անողն է երևի ինձ կամ երեխեքիս կօգնի ունենային, դες բան չկա։ Այդ դու այդ աղմուկի հետ կապված ինչ ես հիշում այդ տարիներից։ Ես կարող եմ ամենա իրականությունը ասել, բնականաբար երբ որ դու արդեն ճանաչված ես, անունդ արդեն մեծանում է, փորձում են անվանդ հետ ինչ որ PR-ներ սարքել կամ որից է մի ձև մեծացնել կամ ինչ որ ձայն հանել, բայց ամենաբնականը կարող եմ ասել, երբ որ այդ տարիներին, երբ որ Արամ Ասատրյանը կարողանում էր գրին քարտի հնարավորություն ուներ կամ մարդկանց ինչ որ Հայաստանից տեղափոխել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ամենաառաջինը ես կգայի։ Ես իմ ընտանիքով եկա 3 տարի հետո, երբ այդ ժամանակում ծնվեց Արամ պապի սիրելի թոռնիկներ, այդ կարոտի էներգիայի եւ այդ բացակայության ժամանակահատվածում։ Դա ամենանորմալ պատասխանն է, որ կարելի է սրանով սահմանափակվել ինձ թվում է։ Իսկ ամենակարևորը կներես մեր ջան, բոլորս գիտենք, որ լեզվին ոսկոր չկա։ Ինչ ուզեն կարող են խոսել։ Անկամ այն, որ ես պատմում եմ մի իրական դեպք, երբ որ 95 թվականին էր, Արամ Ասատրյանը մեկնեց Ավստրալիա եւ լուրեր տարածվեց, որ մահացել է։ Անկամ մեր բարեկամները շրջաններից այն աստիճան, որ չկար այսօրվա նման հնարավորությունը, որ ասենք social media-ն, Instagram, Facebook, որևիցե ասենք այդ հնարավորությունը արագ որ տարածում այսօր մի վայրկյանում կարող ես ամեն ինչ աշխարհով մեկ եւ հերքել եւ տարածել եւ ամեն ձև գիտենք մենք բոլորս մեր բարեկամները անգամ ուզում եմ ասել որ նրանք պսակը պատրաստած մեքենայի մեջ եկել էին որ մեր փողոցում տեսնեին իրոք նման բան կա տան դիմաց հավաքված են թե չէ եկավ այն հասունացած պահը պորտկումը որ ես զանգահարել եմ Ավստրալիա մայրս հեռախոսը վերցրեց ասեցի ուրա պապան ասեց քնած է վաղը գիտես համերգի է ասեցի ոնց քնած ասեց քնած է տղա ջան ոնց քնած է հանգստանում է արդեն իմ մեջ այդ ալիքից այդ խոսակցությունից այդ ապրումներից ասեցի մամ ոնց է քնած ասեց տղա ջան քնած է ինչ ես ուզում ասեցի զարթնացրա մի հատ պապային ինչ ա եղել ասի մամ արդեն այն աստիճանն է հասել որ ուզում եմ ես ձայնը լսեմ ես տան անդամն եմ բայց արդեն ին վրա է ազդել այդ էներգիան ուզում ասեմ որ ամեն ինչ այդ տարիներին կար եւ չարախոսությունը նորից ասեմ նախանձը որը որ պետքա վերանա մարդկանց մեջ շատ-շատերի մի շարք պատմություններ կան կապված Արամ Ասատրյանի հետ նաեւ առաջին երաժշտական գործիքը ձեռք բերելու ու այդպես դժվարության միջից այնուամենայնիվ իր միջի արտիստը հաղթեց, որովհետև ինչ պետք է դառնար այդ տարիքում նման ճակատագիր ունեցող տղան, չէ՞։ Ի վերջո անհավանական էր, որ նա պետք է դառնար հայկական բեմի արտիստներից մեկը։ Արամ Ասատրյանի նաև պատմված հուշերից, որ ինձ տպավորվել է, եւ այդ տարիներին իր հավաքած գումարով մայրը 21 ռուբլի, դոլար չէ բնականաբար, ռուբլի տալիս է հայրիկիս, հայրս ասում է դհոլ եմ տեսել, ուզում եմ առնեմ։ Հետարկվում են 21 ռուբլի, առաջին դհոլը առնում է, եւ գալիս է տուն, սիրում էր, դհոլ նվագում էր եւ հետը երգում էր։ Մի օր պատմություն ասում է այդ իմ քրդինքով հավաքված այդ գումարը եղբայրը
դե կաշվի դհոլա պահում է լսել են որ գա տաքացնում ես ավելի ձայնը փոխվում է փորձում է որ պահի գազի մոտ որ այդ դհոլը ավելի տաքանա որ ձայնը փոխվի չգիտեմ ոնց է լինում այդ կաշին պայթում է եւ ասում եմ իմ համար շատ ճակատագրական շատ դաժան պահ եւ օր եւ այդպես պատմում էր իր մանկությունը անգամ որ ա եղել որ գումարել չի եղել բացարձակապես շատ անմիջական շատ նորմալ շատ քյասիբ վիճակ Հենց այս մեծ կոնֆերանս սրահում Lions Partners Insurance ընկերության աշխատակիցները նստում ու միասին քննարկում են, թե որոնք են լավագույն տարբերակները, որպեսզի դուք հաճախորդներդ ունենաք ամենամատչելի, ամենակայուն, ամենահեռանկարային եւ ամենաարդյունավետ կյանքի ապահովագրության տարբերակները։ Lions Partners Insurance ձեր լավագույն ընկերը, ձեր լավագույն բարեկամը եւ ձեր իհարկե ամուր մեջքը ապահովագրական կազմակերպությունների ոլորտում։ Այժմ մենք գտնվում ենք Venus Gifts խանութ սրահում, որտեղ առաջարկում են լավագույն ինտերիերի համար նախատեսված գեղեցկագույն իհարկե իրերն ու պարագաները եւ միաժամանակ իհարկե սպասք, որը իսկապես որակյալ է, իսկապես բարձրաշխարհիկ ու ամենակարևորը նրբաճաշակ ու հատնտիրի դեպ։ Այժմ մենք տեսնում ենք եւ այսօր ձեզ պետք է ներկայացնենք L'Objet ապրանքանիշը, որը առաջարկում է իհարկե ինչպես նրանց արդեն հայտնի այսպես մի աչքանի հավաքածուն, որը դուք այստեղ տեսնում եք ամենատես աչքով եւ ինչպես նաեւ Haas Brothers դիզայներների առաջարկած նոր հավաքածուն։ Իդեպ այս ապրանքանիշը հիմնված է հենց այստեղ Կալիֆոռնիայում Palm Springs-ում եւ այն բավականին մեծ տարածում ունի նաեւ երիտասարդների տներում, քանի որ երիտասարդները, ինչպես գիտեք, սիրում են ավելի այսպես մոդեռն տարբերակով իրենց տունը կահավորել կամ ինտերիերը ապահովել եւ միաժամանակ իհարկե սա շատ չափազանց հեշտ է համադրելը։ Venus Gifts-ում դուք կարող եք գտնել ամենալայն տեսականին ամենամատչելի գներով։ Ձեր ընտանիքի մեծագույն դրամաներից մեկը, մեծագույն տրագեդիաներից մեկը նաև քո եղբոր մահն էր, որի մասին եւս լեգենդներ էին պտտվում ու որևէ մեկը երբեք այս մասին մեկնաբանություն չի տվել։ Ես ներողություն եմ խնդրում այդքան անձնական թեմայի անդառնալու համար, բայց նաև սա հնարավորություն է մեկնաբանություն լսելու, թե իրականում դա սպանություն էր, մահեր, ինչի հետ էր կապված այդ վաղաժամ տրագեդիան։ Իմ երջանկահիշատակ եղբայրը Սեթրակը մենք զույգ էինք երկուսով ծնվել էինք իրար հետ նույն օրը բնականաբար զույգ ելնելով եւ այդ օրը չարաբաստիկ օրը Արամ Ասատրյանը շրջագայության մեջ էր համերգային Ռուսաստանում տանը նստած էինք այդ չար լուրը, վատ լուրը առնելուց առաջ մայրս կողքս նստած էր։ Ձախ կողմը թիկունքիս անբնական մի հատ ցավ զգացի մեր, որ մայրիկիս ասեցի, ցավ կա մեջքիս, որը որ նման բան ես չեմ ունեցել, չեմ զգացել եւ մեջից թիկունքիս էս ձախ կողմս, այս երկարությամբ, ասես մռմուրի նման ցավ է, որ ասում եմ կյանքիս մեջ չեմ ունեցել։ Աստված չանի նորից այդ ցավը ինչ որ մի օր գա, որովհետև իր հետ բերեց ամենավատը։ Ցավից 20 րոպե հետո լուրը ստացանք, որ դեպք է եղել։ Ընկերը որ զանգահարեց, ասեց վատ ազգում Սեթոն իրան, արդեն խոսալու տոնից զգացի, ասեցի ինձ ուզում եմ ասես վատ ազգում, թե լուրջ բան ա եղել։ Լացեց արդեն հասկացանք, բայց ուզում եմ ասել բոլորին, ասացի նման պտտվեցին շատ լուրեր, թույնել են, սպանել են, ճանապարհին գիշերը գնալուց, ուղակի ղեկի վրա քնելը, եւ հետը իր ընկերն ա եղել։ Աստված հոգին լուսավորի նաեւ ընկերոջ, Սեթոյի այդ ավարիայից հետո ինքը որ հետևի սիթում էլ ընկերնա քնած եղել։ Ավարիայից արթնացել էր։ Այդ վախից 6 ամիս հետո իր մեջ հետ եղած ստրեսից ընկերն էլ մահացավ, մեր ջան։ Թող բոլորին նաև ինչպես ասում են տեղեկանան, որ
ոչ թույնել են, ոչ սպանել են։ Եվ ասեմ Արամ Ասատրյանը զանգ, որ ստացավ արդեն, մենք զանգեցինք, ասեցինք նման դեպք է եղել, ասեց իմ տղուն խփել են, թե դեպք է եղել։ Նույն հարցը ինքը տվեց, ամենայն անկեղծությամբ։ Ասեցին չէ, պապ ջան, ռուլին քնել է։ Արամ Ասատրյանը մտավախության առիթ ուներ, որ կարող էին որդուն սպանել։ Վախ չկար, մտահոգությանը տենց առիթ էլ չկար, բայց մտածում ես ամենավատը։ Եղբայրս մի քիչ աշխուժ, բայց շատ անմիջական, շատ հասնող, շատ մեծ սիրտ ունեցող, շատ բարի, շատ միամիտ, անգամ վախենալու միամիտ, որ այնքան պարզ էր ինքը։ Ես անկեղծ եմ ասում։ Շատ բարի տղա էր։ Եվ նաև Սեթոյին ճանաչողները կարծում եմ իմ բոլոր ամեն ասած տառի հետ կհամաձայնվեն ճանաչողները։ Եվ չճանաչողներն էլ եթե կողքից լսել են Սեթոյի մասին, շատ ափսոսել են, որ չեն ճանաչել, չեն շփվել։ Հայրդ իսկապես շատ մեծ նշանակություն էր տալիս նաև Արցախյան հերոսամարտի մասնակիցներին, Ղարաբաղում մեր հաղթանակ բերած ազատամարտիկներին, ու ես չեմ ուզում հիմա մենք տենց ընկնենք սենտիմենտալ աշխարհ ու մտածենք թե ինչ ցավոտ կլիներ նրա համար հիմա տեսնել այս պարտությունը, բայց երբ նայում ենք կրկին այդ հին հարցազրույցները այդ թեմայի վերաբերյալ, ասեմ դուք ենազն եք, որ պատերազմ հաղթած ազգ եք, այդ միտքը մոտավորապես պատկերացրեք, ասեմ, որ ձեր արածը 600 տարիների պատմությունը հետ է բերել, ինչ որ երկել են կիսատ Թերթի առավել երկենք, այդ սաղ շնորհիվ ձեզ է։ Սաղ ձև են երեխեքը սորապացին են դուխով են բերվելելը։ Նորից թողնիմ Արցախ, Ղարաբաղ աշխարհի կենացը, Արցախ, Ղարաբաղ դա հիմա Հայաստանը, հիմա չկա տարբերություն, Արցախ կամ Հայաստան կամ Հայաստան, Արցախ։ Ոնց որ այսօրվա մասին խոսեր Արամ Ասատրյանը, այ քեզ համար ինչպիսին էր այս շրջանը։ Հանուն արդարության պիտի ասեմ, որ այս հերոսական պայքարի ընթացքում, իսկ այդ հերոսական բառը այստեղ շատ կարևոր է, որովհետև մեր զինվորները իսկապես հերոսական մարտ են մղել աշխարհի հզորագույն բանակի դեմ, ունենալով շատ սահմանափակ հնարավորություններ։ Դու այդ ողջ ընթացքում կանգնած էիր Լոս Անջելես հայության կենտրոնում ու ոչ թե բեմին, այլ մեր կողքին ու մասնակցում էիր պայքարին, այնպես ինչպես որ շարքային Լոս Անջելեսը հայ։ Եվ դա նորմալ է, այդպես էլ պետք է լիներ։ Եվ մի օր որևէ ցույցին, իսկ ես արդեն ունեցել բոլոր ցույցերը լուսաբանելու, չտեսանք, որ դու չկայիր։ Այդ process-ի մասին, ի վերջո մենք բոլորս խաբված ենք, որովհետև 40 եւ ավելի օրեր մեզ ծնում էին ստով, ասելով, որ մենք հաղթել ենք ու հաղթում ենք, բայց մեր զենքն էլ այդ ժամանակ միայն այդ ինֆորմացիան պետք է լիներ, ու փաստորեն մեզ սխալ զենք էին տվել, որովհետև ստում էին։ Եթե մենք իմանայինք, որ մենք չենք հաղթում կամ պարտվում ենք, գուցե շատերը մեկնեին Հայաստան, գուցե տրամադրվող օգնությունները բազմապատկվեին, գուցե նահանգային կամ ֆեդերալ իշխանություններին ավելի մեծ թափով ստիպեին ստանձնել իրենց դերը որպես Մինսկի խմբի համանախագահ երկիր։ Այդ ընթացքի մասին ինչ կասես։ Մեր ջան, բնականաբար մենք բոլորս Սփյուռքում ստանում ենք ամենաառաջին տեղեկատվությունը Պաշտպանության նախարարությունից, բնականաբար պետք է հավատայինք ամենաառաջին տեղը, որտեղ որ կար մենք կարող ենք սնվել եւ իմանալ, թե ինչ է կատարվում, բնականաբար բոլորիս համար Պաշտպանության նախարարությունն էր, ինչը որ թողարկվում էր եթերներից։ Շարժվում ենք ըստ տված, ստացած տեղեկատվության հիման վրա կամ դրա շնորհիվ։ Իսկ իմ մասնակցությունը դա իմ սրբազան պարտքն էր, հոգով, ֆիզիկապես, մարմնով, կյանքով, օրով, ժամով, սա էլ մեր խնամատներ։ Ես ոչ մի վարքյան չեմ մտածել որևիցե մի բան խնայեմ, անգամ օրերով չքնելով, մեքենաների մեջ քնելով կամ դուրս աթոռին քնելով, որ կարողանայի գոնե այդ հերավորության վրա տալ իմ պարտքը։ Իսկ
այդ օրերին ով կանգնած էր անշահախնդիր իմ ազգի կողքը, մեր հայրենիքի համար, ես նրա կողքնայի կանգնած դառնալով հերվում խրամատում զինվոր։ Ես ցած էի դրե իմ անունը, իմ ինչքան որ սիրված էի ժողովրդի կողմից, ես դարձել էի ժողովրդի մի կաթիլը, ինչով կկարողանայի իմ զինվորի, իմ հայրենիքի, իմ Հայաստան աշխարհի կողքը լինել, դա իմ սրբազան պարտքն էր, նորից եմ ասում։ Բայց նաև միաժամանակ պատասխանատվության հարց կա, որովհետև ի վերջո քեզ տասնյակ հազարավոր մարդիկ են հետևում ու քո խոսքը նրանց համար ունի արժեք։ Եվ երբ դու քո խոսքով կանգնում ես մարդկանց կողքին, ովքեր գուցե ոչ այնքան շահեկան կերպով են պայքարը շարունակում։ Օրինակ ես կարող եմ հիշել մի դեպք, երբ այդ պայքարի ընթացքում Թուրքիայի հյուպատոսության դիմացից մեզ ուղղորդեցին դեպի Լոս Անջելեսի միջազգային օդանավակայան։ Ես այնտեղ աշխատում էի ուղիղ եթերում եւ այդ պահին մի պահ գիտակցեցի, եթե մի քանի րոպե հետո այս ամբողը մեքենաներով գնա Լոս Անջելեսի միջազգային օդանավակայան, ապա դա հանցագործություն է եւ դրա պատճառով մենք այլևս հնարավորություն չենք ունենա որպես համայնք Լոս Անջելեսում որևէ բողոքի ակցիա իրականացնելու։ Իսկ Լոս Անջելեսում հայկական բողոքի ակցիաները դրանք օրինակ են, թե ինչպես կարելի է մի քանի 100,000 մարդ հավաքվել եւ մի զանցանք անգամ չանել։ Այդ առումով իհարկե լավ էր, որ ժամանակին կողմնորոշվեցին ճանապարհի կեսից ետ եկան։ Բայց ամեն դեպքում որքանով էր ճիշտ նման անպատասխանատու դրսևորումների պարագայում թույլ տալ նրանց օգտագործել քո անունը Տիգրան։ Ես ասեմ նաև բացառություն, որ հենց այդ հավաքին ես ներկա չեմ եղել։ Ավելի լավ, եթե դու այնտեղ էիր եւ լուսաբանում էիր, ավելի կարեւոր, ելի եւս այդ օրերին կարեւոր հավաք կար, խոսակցության միտինգ, որ մենք մի քանի հոգով շարժվեցինք, գնացինք մյուս տեղը։ Լոս Անջելես օդանավակայանի այդ ժամանակ որ գնացին, ես այնտեղ չեմ եղել։ Իսկ քննադատելու կամ քննարկելու հարցը մի պահ կա, որը որ նաև կարելի է հաշվի առնել, որ մարդիկ այդ ժամանակ էմոցիաների մեջ են, խառնված, փորձում են ամեն վարքյան ինչ որ մի բան անել, մեկ վարքյան շուտ օգտակար լինել հայրենիքին։ Այդ օրերին գլուխը կորցրած մարդիկ շատ նորմալ է, եթե ինչ որ սխալներ էլ անեն, նորմալ է։ Պետք է էլի դրա մեջ գտնել լավը կամ չքննադատել, ավելի լավ է գործ անել։ Այսօր մենք իրականությունը ինչը որ մենք բոլորս եկեք չխուսափենք դրանից եւ արտահայտվենք, նաեւ ես բոլորս խապված դուրս եկանք, բայց կյանքում չենք հանձնվելու։ Կյանքում չենք փորձելու, մենք ասենք վերջացավ։ Մենք ունենք մեզանից հետո գալացող սերունդներ, երեխաներ, թոռներ, ժառանգներ, ինչ պատասխան ենք տալու։ Ես օրինակ որոշ տեղ բերում եմ այս օրերին մարդկանց, ասում եմ 94 թվականին, որ ես հիշում եմ հայրս սպորտային անգամ համազգեստով Լևոնի հետ, իր նվագախմբի հետ խրամատներում էր, երգում էր, ցեխոտ, սապոկներով, գլխարկներով, այդ տալիս էր ուժը, հոգին մեր կռվող զինվորին, շատ էր այսօր կան եւ իմ խոսքի հետ համամիտ կնեն։ Նրա ներկայությունը, նրա ոգևորվածությունը, նրա երգը տալիս էր զինվորին, մեր բանակին ուժ, որը որ մենք ունեցանք հաղթանակ։ Արմանը Արամ Ասատրյանի 4-րդ թոռն է, Տիգրան Ասատրյանի կրտսեր որդին ու ունի երկու սեր, մեկը բասկետբոլն է, մյուսը երգը։ Դե երգի հետ կապված որևէ մեկը չէր կասկածում, ունենալով ամենահայտնի հայ պապիկներից մեկը, հայկական բեմի լեգենդներից մեկը, բասկետբոլի հետ կապված էլ այսօր մեզ կպատմի։ Ու նաև մեզ պատմի, թե ինչա ամենամեծ հիշողությունները կապված պապիկիդ հետ որոնք էին։ Ես ընդամենը 4 տարեկան էի, որ պապիկը մահացավ։ Շատ հիշողություններ չունեմ, քանի որ փոքր էի։ Բոլորը պատմում էին, որ
նա միշտ գալիս էր ինձ առավոտները վերցնում էր տատիկի հետ միասին, գնում ենք ծով, նա շատ էր սիրում բնություն, շատ էր սիրում իր թորների հետ ժամանակ անցկացնել։ Որքան որ ես հասկանում եմ, դու այն մարդն ես, ով պետք է շարունակի հորդ աշխատանքը։ Որքան ես հասկանում եմ, Արամը քո ավագ եղբայրը ավելի շատ ուրիշ ոլորտում է, ավելի շատ բիզնեսի կամ մասնագիտական ու դու երգելու ես, այ պատասխանատվություն է։ Ի վերջո դա լեգենդ է, որին դուք շարունակում եք եւ ուզեք թե չուզեք, դուք նաեւ ինչ որ առումով չափանիշ կա, որին պետք է համապատասխանեք։ Այ քեզ համար 19 տարեկանում դա զգալը պատասխանատվություն չէ։ Իմ համար շատ մեծ պատիվ է, որ կարող եմ շարունակել իմ պապիկի գործը, նաեւ իմ հոր գործը։ Ես նաեւ շատ եմ սիրում երգել, այնպես չի որ զորով է, ինձ չեն զորել։ Ուրախ եմ, որ կարող եմ մատուցել հայ ազգին իմ կողմից երգը, երգարվեստը, շնորհակալ եմ Աստծուց եւ իմ ընտանիքից, որ նրանք ինձ միշտ օգնում են եւ սուպորտ են անում, որպեսզի կարողանամ միշտ ավելի լավ եւ ավելի օգտակար լինեմ։ Տիգրան, այսօր խոսում են քո հոնորարների մասին։ Խոսում են այն առումով, որ դու այսպես թե այնպես ամենաթանկ վարձատրվող արտիստներից մեկն ես Լոս Անջելեսում ու մի բան էլ հիմա թանկացրել ես նաև գները։ Արդյոք դա ճիշտ է նախ թե ոչ։ Գները չգիտեմ, ասենք ում համար ինչ ձև են գնահատում կամ համեմատում կամ չգիտեմ ինչ հարաբերականով են նայում, բայց ես վստահ եմ, ինչ որ ես այսօր գումարային առումով մեր հայրենակիցներին գումարը առաջարկում եմ, դրա դիմաց 10 անգամ ավել ես տալիս եմ այդ աշխատանքը, ուրախությունը եւ էներգիան։ Բնականաբար բոլորն էլ տեսնում են, բոլորն էլ գիտեն, համայնքում ամենամեծ երաժշտական խումբը ունեցող դա Ասատրյան համույթն է։ Եվ նաև այն Ասատրյան, որը որ Արամ Ասատրյանի թողած ժառանգությունն է եւ իր անունն է։ Որքան մեծ հոնորարների մասին է խոսքը։ Մոտավորապես որքան, ինչի մոտավորապես ուղիղ ինչքան արժե Տիգրան Ասատրյանի ելույթը որևէ միջոցառման։ Ես իմ գումարային առումը այնպես եմ բերել մի տեղ, որը որ բոլորին հասանելի լինի։ Եվ ասեմ, նաև պատտվում են շատ մեծ լեգենդներ, դա էլ ուզում եմ ասել, շատ մեծ լեգենդներ, հենց կապված գնային առումով, բայց այն մարդիկ, որոնք որ իրոք ունեն ցանկությունը եւ կարիքը ուրախության զանգարելուց հետո դեռ առ այսօր չի եղել որևիցե մի հայ լեգենդները ցրելու լավագույն առիթներից մեկը սա է, ասել թե որքան է կազմում գումարը ելույթի։ Գումարը շատ նորմալ է, մերջ։ Դիվանագիտորեն Տիգրանը փորձում է խուսափել, ինչը մեր պարտքներ փորձել ճշտել եւ այլևս հասանելի է ամենակարևորը բոլոր ցանկացողներին, անգամ եթե մարդիկ լինում են որ անմիջական իմ ասած արժեքին եղել է 2-3 առիթ եւ սա էլ ասեմ 2-3 առիթ եղել է որ տվյալ իմ հայը իմ հայրենակիցը ասել է Տիգրան ջան այդ գումարը մի քիչ ես դժվարանում եմ տալ եթե հնարավոր է 1 կամ 2 երաժիշտ ոչինչ թող պակաս կա ասել եմ եթե դու այդքան անկեղծ ես քո հնարավորությունը դա է ես կգամ իմ ամբողջ նվագախմբով եւ այն գումարը, որը որ պակասում է, դա անձնական իմ գումարից է։ Ես դա չեմ վերցնի, բայց ես միշտ ուզում եմ ներկայանալ իմ խմբով։ Ես ուզում եմ միշտ իմ ընկերները իմ կողքը լինեն, բեմհարտակում լինեն։ Եթե ինչ որ միտեղ էլ նաեւ ասեմ, եթե այն մարդիկ, ովքեր որ լսել են այն գումարը, որը որ լեգենդար պատտվում է, ինչ որ միտեղ տեսնելուց չասեն, եթե Տիգրանը այսքան գումար է վերցնում պետքա խումբը լիներ օրինակի համար 8 հոգի, բայց այսօր 5 հոգի է։ Նաև իր մեջ կտանի համեմատական։ Արժի այդ գումարը վճարել թե չէ։ Նա չգիտի տվյալ անձնավորության հետ ես ինչ խոսակցություն եմ ունեցել գումարային հնարավորության ուներ թե չուներ, բայց ես միշտ ուզում եմ ներկայանալ լիովին։
Այսօր ես շատ զարմացա, երբ իմացա ու մենք մեր աչքով դա ֆիքսեցինք, որ դու պարապում ես վոկալ։ Պարապում ես վոկալ հայկական օպերայի դիվաներից մեկի սոպրանոյի մոտ Էլադա Չախոյանը, ով նաև միջազգային բեմում է այսպես օպերային փայլել, ոչ միայն հայկականում։ Եթե չեմ սխալվում, անգամ Միլանի Լա Սկալայում է նա ելույթ ունեցել ու նախ զարմանալի է, որ Տիկին Չախոյանը համաձայնել է աշխատել ի վերջո ոչ օպերային ժանրի արտիստի հետ, ի վերջո արտիստի հետ, ով 6-8 է երգում եւ այն էլ այս տարիքում ինչու է պարապում վոկալ։ Տիկին Չախոյան, դուք վաստակավոր արտիստուհի եք։ Հայկական օպերայի դիվաներից մեկը եւ դա կոմպլիմենտ ու հաճոյախոսություն չէ, դա փաստ է, որ կարող ես ստուգել անգամ դեռահասը, ով ծանոթ չէ ցավոք ձեր գործունեությանը ու այժմ դիտում եմ ես YouTube-ով, պարզապես Wikipedia-ով փնտրելով համացանցում ձեր անուն ազգանունը։ Դուք հայկական բեմի սոպրանո օպերային դիվաններից մեկն եք։ Այսօր դուք վոկալ եք պարապում Տիգրան Ասատրյանի հետ, ով մի ժանրում է հանդես գալիս, որը մեղմ ասած ձեր ճաշակով պետք է որ չլինի։ Ու այստեղ հարց է առաջանում ինչու։ Ճիշտ է այդ հարցը, բայց իհարկե այն բացատրությունը, որ ես պիտի տամ, շատ հետաքրքիր եւ ուշադիր թող լսեն մնացյալ բոլոր երգիչները որևիցե ժանրում, որ աշխատում են։ Ձայնը կապ չունի ժանրի հետ։ Եթե ձայնը մարզած է, այդ ժանրում երգողները ավելի լավ են իրեն զգում եւ ավելի ճիշտ են երգում։ Իսկ Տիգրանին ես մեծ կրեդիտ եմ տալիս, որովհետեւ ինքը շատ իրեն հետևում է եւ ինքը գիտի ինչ է նշանակում ձայնը եւ Տիգրանը ինձ մոտ վաղուց է դասեր վերցնում եւ ձայնի վրա աշխատում։ Ինքը բացի նրանից, որ իր ժանրում երգում է, ինքը աշխատում է այդ ժանրից դուրս գալ եւ ուրիշ երաժշտություն երգել։ Եվ այդ հնարավորությունը տալիս է միայն, եթե ձայնը մարզված է։ Եթե ձայնը մարզված է, ապա հնարավորությունները շատ մեծ են։ Ես չգիտեմ, որ շատ-շատերի համար կարող է դա գաղտնիք է, բայց ես արդեն 11 տարի է, որ հաճախում եմ Էլադա Չախոյանի մոտ։ Ես ինչքան որ ժառանգել եմ իմ ծնողներից երգ ու երաժշտությունը, բայց բնականաբար նաև այդ ճանապարհին, այդ աշխարհում պետքա որ ավելի ճիշտ կրթություն ստանաս, որը որ դա ինձ տվեց Էլադա Չախոյանը։ Ես այսօր իմ երգացանկում ավելացրել եմ ամենամեծ երգերից մի քանիսը աշխարհահռչակ, արդեն ընթացքում կարծում եմ ապագայում կտեսնեն, կլսեն իմ կողմից կատարված եւ ուզում եմ ասել դա մշակել է իմ Էլադա Չախոյանը եւ ասեմ նաեւ նրան ավելի շատ ես ուրախացրեցի, որ վերջապես ինձ ասեց, ահա, փառքը շատ Աստված ջան, ես ինչ որ տեսնում եի քո մեջ, որ կար թաքնված, ես կարողացա վերջապես բացահայտել եւ դու քո հոժար կամքով ինձ ասեցիր, որ ուզում եմ երգել այս երգերը։ Տես, քո վիզուալ տեսքը, քո ոճը, քո պատրաստվածությունը նաեւ վիզուալ առումով բեմում տեսահոլովակներում չի ենթադրում այն ժանրը, որում որ դու աշխատում ես։ Ինչպես ասում են, ծուռը նստենք, դուս խոսենք, ռաբիս կամ 6-8 արտիստները երբեք այդքան ուշադրություն չեն դարձնում իրենց ոճաբանությանը։ Հետո դու տեսահոլովակներում անընդհատ գեղեցիկ աղջիկների, գեղեցիկ կանանց հետ ես ու անկաշկանդ կան տեսարաններ, որոնք եւս քո ժանրի արտիստները խուսափում են նկարահանվել։ Այսինքն դու այդ ժանրի չափանիշները կոտրում ես եւ ինչ որ առումով նաև դեմ գնում ձևավորված տեսակետին, կարծիքին։ Այսօր դու սկսել ես պատրաստել երգացանք, որը դասական էստրադա է համարվում համաշխարհային։ Հարցը առաջանում ինչու, քեզ մոտ կոմպլեքս է ու բարդույթ երաժշտական այդ ժանրից եւ փորձում ես հիմա դուրս գալ,
թե այդպեսին է քո ցանկությունը։ Ես փորձում եմ, որ տարբեր ժանրերում երգել եւ ձգտում եմ այն տեղը, այն ճանապարհը, որը որ շատերի համար անգամ ռիսկային է, շատ կարող է վախենան, ինչպես կարելի է, որովհետեւ իրոք, եթե գնում ես մի տեղ կամ փորձում ես կպնել մի բանի, որը որ իրանից շատ մեծ արժեք ունի, եւ եթե դու չկարողանաս դա կատարել լավագույնը, ավելի շատ պարտված քեզ կհամարես, ոչ հաջողված, դա ավելի կրկնակի ցածա քեզ տանելու, քան վերև, բայց ես փորձում եմ միշտ դժվարությունները հաղթահարել եւ այդ դժվարությունները հաղթահարելով ինձ մոտ ավելի մեծ հաջողություններ եմ ես տեսնում, գնահատում եւ ինչ ասեմ, դրա լավագույն արդյունքը ես քաղում եմ։ Եվ սիրում եմ, սիրով եմ անում ամենակարևորը։ Միանգամայն, եթե դա քո հաճույքի համար ես անում եւ տանն ես երգելու, հասկանալի է։ Բայց եթե դա տանելու ես բեմ, իմ համար մոտավորապես անհասկանալի է։ Բացատրեմ ինչու։ Որովհետեւ այն, որ մարդիկ վճարում են ու հերթ են կանգնում, որպեսզի դու իրենց հարսանիքներին երգես, կամ նաեւ գալիս են քո համերգին լսելու համար քո հայտնի երգերը, նաեւ նոստալգիկ առումով հիշելու Արամ Ասատրյանի ժառանգությունը, դա միանգամայն հասկանալի է եւ տրամաբանական։ Դա քո արտիստիկ ուղղությունն է եւ դա այն է, ինչ դու մարդկանց ցույց ես տալի տարիներ շարունակ։ Բայց եթե պետք է լսեն Բեսամե Մուչո եւ այլ կատարումներ քո համերգներին կամ ռեստորաններում, ապա ինչու չքշել մի քանի 100 կիլոմետր այն կողմ, Վեգասում վայելել օրիգինալը, այլ ոչ թե քո կատարմամբ։ Այսինքն գնալ Բոչելի համերգին կամ ու նույն գնով։ Մի բան էլ ավելի էժան։ Ինչի պիտի մարդիկ գան լսեն Տիգրան Ասատրյանի կատարմամբ դասական էստրադա, դասական փոփ, երբ նրանք վճարել են իրենց սիրելի հայ սևաչերի համար, որպեսզի հնչի իրենց հարսանիքին։ Նաև կարող է շատ մեծ հպարտություն է, որ իրենց հայրենակիցը կատարում է լավագույն դասական երգերից եւ ես փորձում եմ հնարավորինս կատարել ճիշտ առանց ակսենտի, հնարավորինս փորձել կատարել լավագույնը եւ կարծում եմ իմ հանդիսատեսը կտա իր գնահատականը, երբ որ երգերը լավ, որքան էլ որ դա ես չեմ կասկածում, որ դա լավ է լինելու, այսօր էլ համոզվեցինք, որովհետեւ ավելի քան լուրջ ես վերաբերվում պարապելով Էլադա Չախոյանի մոտ։ Բայց դա նման է, երբ շատ լավ կեղծում են Լուի Վիթան ապրանքանիշը։ Գուցե դրանից առաջին հայացքից մենք չտեսնենք, որ դա կեղծիք է, բայց ի վերջո դա կեղծիք է։ Ի վերջո քո էներգիան, քո էությունը, քո արտիստական, այսպես կերպարը, դա այն կերպարն է, ինչը սկիզբ է դրել լեգենդը Արամ Ասատրյանը։ Որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ այսօր նրա ժառանգները շարունակում են նրա ճանապարհը եւ ինչ որ առումով որևէ կերպով կասկածի տակ չդնելով ձեր տաղանդը, ինչ որ առումով մարդիկ նաև նոստալգիա են ապրում իրենց սիրելի արտիստին ձեր մեջ տեսնելով, հատկապես որ եւ վիզուալ առումով, եւ այսպես ժառանգությամբ, եւ մի շարք այլ բնության, այսպես շռայլությամբ դուք դա ունեք։ Այստեղ հարց է առաջանում. արդյոք դա արդար մոտեցում է, երբ դու փորձում ես փոխել քո ժանրը։ Ես չեմ փոխում երբևիցե իմ ժանրը, ես ուղղակի իմ երգացանկի մեջ ավելացնում եմ, ինչպես կտավի մեջ կա, ասենք օրինակի համար 5 գույն, թող 5 էլ ավելանա, ավելի հարուստ կլինի այդ կտավը։ Իսկ իմ երգացանկում ինչը որ ես փորձել եմ ընդգրկել ունենալ, ես այստեղ կարող եմ ասել 100% դա միմիայն տալու է դրական արդյունք։ Դրանում վստահ եմ, որովհետև ես ասեմ անգամ մի բան, ցանկացած երգի հետ կապված ունի իր հատուկ ծափահարությունները։ Այն, որ ես առաջին անգամ կատարեցի իմ առաջին Անդրանիկ մենահամերգում, աշխարհահռչակ կարող եմ ասել, ինձ համար նաև եւ պատիվ, եւ մեծություն, եւ հպարտություն Dolby համերգա սրահում, Dolby Theater Hollywood-ում, որը որ բոլորս գիտենք այս COVID-ի պատճառով այս տարի չկարողացավ, բայց ամեն տարի ամենահայտնի դերասանները, արտիստները այդ համերգասրահում են լինում, ինձ համար պատիվ է նաև այդ բեմում, այդ բեմելը ունենալ,
Եվ ունեցա ես հոկտեմբեր 16-ին 2016 թվականի երգեցի առաջին անգամ իմ դասական երգերից մեկը Portofino. I found my love in Portofino. Եվ ես ստացա իմ արձագանքները իմ հանդիսատեսից, ծափահարությունները եւ ամենաբարձր խոսքերը, դա որ ինձ նորից ոգևորեց, որ այսօր ես փորձում եմ դա ավելի մեծացնել իմ երգացանկը, իսկ այն ինչ որ ասում են կորիզը, որտեղից որ ես քայլս առել եմ կամ կա, դա կյանքում ուզենամ էլ չեմ կարող փոխել։ Այն ժանրը, այն հարստությունը, այն ժառանգությունը, որը որ փոխանցվել Արամ Ասատրյանից, ասատրյանական հոգին երգի, ես ուզենամ էլ չեմ կարող։ Արդեն երկաթը տաքացած սառելա, էլ չես կարող ծռել, ոչ էլ կարող ես տաքացնել, փոխես որևիցե մի ուղղության։ Իսկ այդ դասականը ինձ միմիայն կբերի մեծ հաջողություններ, ես դա գիտեմ։ Հայրդ օգնել է շատ ու շատ երիտասարդ արտիստների, նրանց առաջին անգամ բեմ բարձրացնելով, նրանց իր հետ շրջագայություններ տանելով, այսօր այդ արտիստներից մի քանիսը քո մրցակիցներն են։ Ուզես թե չուզես, նրանք շուկայում մրցակցային դաշտում են։ Այդպիսին է նաև Արմենչիկը։ Մենք ունենք ձայնագրություն նաև Արմենչիկի, թե ինչպես է լեգենդի հետ նա բեմ բարձրանում։ Ինչպիսին են այսօր ձեր մրցակցային հարաբերությունները դաշտում։ Ես Մայր ջան, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ամենայն անկեղծությամբ ինձ մրցակից չունեմ ես, ոչ էլ ես որևիցե մեկին։ Լսարանը, երբ որ դու օրինակի համար ընտրես քո միջոցառմանը կամ քո ուրախության ժամին որևիցե մի արտիստի հրավիրես, դա քո ցանկությունն է, ոչ մեկ չի կարող քեզ ստիպել։ Արմենչիկին, մյուս իմ ընկերներին, բոլորին հարգանքս բոլորին, բոլորի հետ լավ ընկեր եմ, լավ աղբեր եմ, բոլորին սիրում եմ, մազաչափ նախանց չունեմ որևիցե մեկին, ամենակարևորը բոլորին, եթե ունեմ իմ հնարավորությունը օգնության, կողքը կանգնած եմ, ժամ պատարակ չկա, որևիցե ձևով, իսկ որևիցե մի վարքյան անգամ չեմ մտածել, ինձ կարող է մեկը խանգարի, ասած անգլերենով competition, մրցակից չունեմ ես։ Ես ունեմ իմ լսարանը, իմ սիրողը, ինձ ծափահարողը, ինչքան որ կա ես դրանից շատ շնորհակալ եմ, շատ գոհ եմ Աստծուց, իմ հանդիսատեսից, իմ հայերից։ Եթե նորից ինձ հնարավորություն ընձեռնվեր, բնականաբար սա հրաշքների արդեն ժանրից է, բայց ծնվեի նորից կընտրեի հայ երգը, Արամ Ասատրյանական հոգին, եւ ուզում եմ ասել, շատ հպարտ եմ, որ հայ եմ։ Ծնվելուց էլ նորից կուզեի հայ ծնվեի, որովհետև հայից լավ ազգ աշխարհում չկա։ Թասիբով, նամուսով, ամենալավը, աղով ու հացով։ Ու նաև հանուն արդարության նշենք, որ Արմենչիկի անունը թեև տվեցինք, բայց Արմենչիկ այն միակն է ցուցակից, որ երբեք դա չի մոռանում ու ամեն առիթով նշում է Արամ Ասատրյանի մեծ ներդրումը իր կարիերայում։ Բոլորն էլ նշում են, բոլորն էլ ասում են Արամ պապին եւ մենք բնականաբար շատ ենք հավաքվում, խոսում, զրուցում, հիշում անգամ Ասատրյանի հուշերից, ամեն մեկը մի շատ սիրուն պատմություն պատմում Արամ Ասատրյանից, քաղցր հուշեր։ Եվ բոլորի մոտ ինքը Արամ պապի էր։ Ասատրյանը, շատեր ասում էին Ասատրյանը, շատեր ասում էին Արամ պապին, պապի, ես օրինակի համար Մայր ջան, ամեն օր դե բնականաբար հեռախոսը մարդը քանի անգամ ասեն կարա բացի, ամեն անգամ միշտ մտնում եմ, ֆոտոների ցանկ ունեմ հեռախոսից մեջ, որ միշտ բացում եմ ու նայում եմ, ամեն մի նկարի հետ կապված մի հատ հիշողություն կա, մի հատ պատմություն կա։ Ունեմ նկարներ, որ 92 թվականին էր, անգամ Ռուսաստանից շատ հայտնի արտիստներ եկան Հայաստան, մեծ ոսկե աշուն էր կոչվում, այդ համերգի ժամանակ Չայկա մեկն որ պատտվում է։ Լոլիտա, Սաշան, բոլորին դե բնականաբար ես եղել եմ հայրիկիս հետ, մարզադաշտում էր, մեծ մարզադաշտում էր,
Ամեն մի նկարների հետ կա մի հատ հիշողություն, մի հատ պատմություն։ Հիմա կա, ասենք կարանք մենք հերոստատիտողներին ասենք, որ կան տեսանյութեր, որոնք չեն հրապարակվել ու հրապարակվելու են ապագայում Արամ Ասատրյանից։ Անպայման։ Այսինքն կլսենք մենք երգեր, որոնք նախկինում որևէ մեկը Արամ Ասատրյանի հնչողությամբ չի լսել։ 100%։ Ես դա խոստանում եմ եւ զրույցի ժամանակ էլ մենք ասեցինք, որ 2023 թվականին լրանում Արամ Ասատրյանի 70-ամյակը հոբելյանական, մտածում ենք, որ շատ բաներ, որը որ իրոք հանրությանը դեռ չենք փոխանցել, տեղյակ չեն լսել, չեն տեսել, այդ ժամանակ մենք լուսաբանենք, որպեսզի բոլորին հասանելի լինի եւ երգերը, եւ տեսահոլովակը, եւ շատ բաներ։ Լեգենդներ էին պատտվում նաեւ Օհաննա բեք վոկալի արտիստու հետ, ով հավասար Արամ Ասատրյանին պերֆորմեր անում։ Կար պատմություններ, որ նա փախել է Արամ Ասատրյանից, բնակություն հաստատելով Նյու Յորքում, հետո Կասկադ ֆոլք տրիոյում էր ու հիմա նրա մասին չենք լսում։ Ինչ եղավ Օհաննայի հետ։ Նախ լավագույն մաղթանքներս ու ողջույններս Օհաննային։ Չի պատմի քեզ դարդերս թե չիմանայի, քո ժպտած սողաչերս ես չտեսնեի, դες չխռովես, լաց կլինեմ ես, թե հեռանաս ինձանից շատ կծխեմ ես։ Վստահ եմ, որ նաև այս հաղորդումը ինքը կնայի, ջերմ բարևներ իմ կողմից, իմ ընտանիքի կողմից, քեզ շատ կարոտել ենք Օհաննա ջան, կուզենամ, որ նորից հանդիպեմ, առիթ լինի, վստահ եմ, դու նույնպես կցանկանաս, որ տեսնվենք, իսկ փախնելու հետ կապված չեմ կարծում, որ իրականությանը համապատասխանում է այդ լեգենդար խոսակցությունը, ուղղակի կարող եմ ասել, որ որոշեց երևի իր կյանքի ուղին փոխի ուրիշ բնակավարում, որովհետև այսօր Օհաննան չի երգում ուրիշ համույթի հետ կամ երգը նորից շարունակի, ես կցանկանայի, որ նորից շարունակեր, որովհետև շատ տաղանդավոր մարդ էր ինքը։ Արի մեր այսօրվա զրույցը ավարտենք մի ինչ-որ դրվագով, ինչ-որ պատմությամբ կամ ինչ-որ հիշողությամբ, որը մարդկանց կվերադարձնի այն Արամ Ասատրյանին, որը իրենք կորցրել են քո հետ միասին նրա մահով։ Կա ինչ-որ մի պատմություն, մի դրվագ, որը չլսված է ու դա քո հոգու ամենաայսպես խորը հատվածում դու պահել ես որպես քոնը ու հիմա կարող ենք դա կիսել մեր հեռուստադիտողների հետ։ Մի բան, որը խիստ Արամ Ասատրյանական հիշողություն է։ Ես կարող եմ նաև նրա խոսքերից մեջբերում անել Արամ Ասատրյանի իրոք դրա մեջ այդ խոսքերի մեջ այդ մտքի մեջ մեծ կյանք է էլի ես ուղղորդվում եմ այդ խոսքի իմաստով երբ որ ասում էր ես մի 150-200 տարի կապրեմ նոր կարողա նրանից հետո մի 50-100 տարի էլ ապրեմ հետո նոր մահանամ շատերի համար անգամ իրոք երազանքի ժանրերից էր, բայց խոսքը, իմաստը, մեծությունը թողած գործի մեջ է, Մհեր ջան։ Քո թողած բարի էներգիայի մեջ է, որը որ բոլորի մոտ, անգամ այսօր ծնվում են երեխաներ, 10 օր առաջվա ես պատմություն եմ ասում, մարդ, որը որ ասեց դրել եմ երեխայիս անունը Արամ, հատուկ Արամ Ասատրյանի պատվին։ Մենք սիրում ենք, մենք պաշտում ենք, մենք մեծացել ենք Արամ Ասատրյանի երգի տակ, ամուսնացել ենք Արամ Ասատրյանի երգի տակ, մեր երեխեքի ծնունդն ու կնունքը անում ենք Արամ Ասատրյանի երգի տակ, մեր թոռների ուրախությունն էլ պետք է անենք Արամ Ասատրյանի երգի տակ։ Դա արդեն 4-5 սերունդ այն, որ այսօր ես տեսնում եմ, իր խոսքը, իր այդ հեռատեսությունը շատ մեծ էր։ Երանի նրանց, ովքեր որ շփվել են, երանի նրանց, ովքեր որ խոսել են, ստացել են այն մարդկային էներգիան Արամ Ասատրյանից, մեջը իր մարմնի չափով 10 անգամ չէ, 1000 անգամ ավելի մեծ բարություն կար, անգամ թշնամուն ասում էր, աղոթեք նրա համար, ժպտացեք, որ նրա մեջի չարությունն ու սատանեն դուրս գա, որովհետև սիրուց է ծնվում բարին ու լավը,
ձեր սիրով լցրեք հայոց աշխարհը։ Տետատետի այսօրվա հյուրը Տիգրան Ասատրյանն էր, միասին մենք քննարկում էինք նրա կյանքի հետ կապված աղմկահարույց պատմությունները ու վերհիշում հայկական բեմի լեգենդին Արամ Ասատրյանին։ Կիսվեք այս տեսանյութով, թողեք ձեր մեկնաբանությունները եւ բաժանորդագրվեք YouTube-յան իմ ալիքին։ Մենք կհանդիպենք արդեն հաջորդ տետատետին։ Շնորհակալություն ուշադրության համար։ Քեզ հետ ամեն օր իմ հոգին Ցանկանում եք գնել կամ վարձել միանգամային նոր մեքենա, որն ամբողջապես զինված է ու պատրաստ անգամ բոլոր թղթաբանական ձևակերպումների համար, կամ գուցե փնտրում եք ձեռք բերել օգտագործված մեքենա, սակայն զերո խնդիրներով, առանց այն խնդիրների, որոնք սովորաբար օգտագործված մեքենաներն ունենում են, Բարի գալուստ MX Motor Lounge and Leasing։ Մենք կարող ենք առաջարկել ձեզ լավագույն տարբերակը, լավագույն գներով։ Մենք ունենք ավելի քան 20 տարվա աշխատանքային փորձ, որպես պրեմիում մեքենաների գործակալներ։ Մենք համագործակցում ենք ավելի քան 2000 ընկերությունների հետ ողջ Միացյալ Նահանգների տարածքում, ապահովելով լավագույն զեղչերն ու առաջարկները մեր հաճախորդների համար։ Մենք գիտենք, որ դուք մեծ ակնկալիքներ ունեք, բայց որպես մեքենաներ տրամադրող ընկերություն մենք ընդունում ենք այդ մարտահրավերը ամեն անգամ եւ յուրաքանչյուր հաճախորդի համար։ Մենք վաճառել ենք ավելի քան 40,000 ավտոմեքենաներ եւ նվիրել ենք մեր հաճախորդներին լավագույն փորձառությունը։ Ապահովեք ձեր ժամադրությունը հենց այսօր եւ թույլ տվեք մեզ ձեզ ցույց տալ հիանալի ավտոմեքենաներ։ The story you are about to hear is true.